Ջտնայր Արցունավետն հետում իրականացնողը Ռենդան ոչ շատ անաջող էր Այո Ջոնաթան Մեկրոպետա Սվարկյան Ջոնաթան Մագի Մագի հրաշալի է հրաշալի լավն հետում էր 14-12 Մագի ոչ Մագի Սավայա 3 միավորների քանակով Զուտային պատճառով որ նա շատ-շատ է միավորներ վաստակում Մագի Վաշինգտոն Մագի Վագո Վագո վերջապես լավը չլինի ավելի ճիշտ Ընդամենը 13 Եվս մեկ խոշոր Ոչ այստեղ լի Ոչ հաջող չէր Ոչ առանց շատ շփվող նազնավորություն է Արի Սավայան բոլորի հետ Խաղից դուրս իհարկե, ջեր հարաբերությունների մեջ է, բայց խաղի վերաբերյալ խաղի ընթացքում ոչ, հաջող չէր այս նետումը, ստացվեց,